այսօր ֆիլմ են նկարել, այն վերջին սպարապետա թե ինչ էլի, նայում ես, գնում են խոդակերները մեր, նկարվում են այդ աֆիշայի տակ Կինո Մոսկվա, տեղադրում համացանց, ասում են, տեսեք։ Հասկանում եք, այս հոգևոր սնունդը, որ մոտակա արհավիրքներից ժողովրդին սենց ասեն, տեսեք, մենք էլ, ոնց որ ռուսերն ասում են, и на нашей улице когда-то был праздник, նայեք, հիացեք։ Իսկ իմ համար, յուրաքանչյուր զարգացած մարդու համար դա կատարյալ կատաստրոֆա էր։ Այդ 93 թվական, 94-ի այդ բանակցությունները ու այդ անիմաստ այդ Բիշկեկը էլի, որ առանց նախապայմանի մեր տգետները, մեր անգրագետները գնացին այդ զինադադարին, տալով պարզապես հաղթողի դիրքերից անորոշ ժամանակ Ադրբեջանին,